Իմ համար հիմա այս Սեղանի շուրջ ամենահետաքրքիր ինչ բան կա։ Քանի երկրից եւ ինչքան ժամանակով եք ստեղ։ Աշխարհագրությունը Սեղանի։ Ֆրանսիայից։ Իմ իտալիա որտեղ եմ։ Ես էլ եմ Ֆրանսիայից եւ արդեն հոկտեմբերից ստեղ եմ։ Ես Ամերիկայից եմ, ես ինչ ասեմ, արդեն 3 տարի անցել է ես ապրում եմ այստեղ Հայաստանում։ Ռոզա, հայերեն Հայաստանում ես ովել ես վերջին 3 տարվա ընթացքում եւ դենց արդ երբեք հայերեն չես խոսել։ Երբեք չի խոսում հայերեն Հայաստանից առաջ։ Հիմա խոսում եմ, բայց քիչ վատ եմ խոսում, բայց եթե դանդաղ խոսում եք, լավ կհասկանամ։ Ուրեմն դանդաղ ժողովուրդ։ Ջոր, դուք Հայաստանի հետ կապեր կային միջև Հայաստան գալը աշխատանքի վերումով կամ կամավորական ինչպես է նախադրյալների միջև Հայաստան գալը։ Ես մոտավորապես ամեն տարի ամառը եկել եմ Հայաստան, բայց մի ամսով կամ երկու ամսով ու տուրիստի պես ընտանիքիս հետ, բայց ինձ կամավորական աշխատանք չի առաջի անգամ հենց BFT ու ABC-ի հետ արեցի։ Եվ Ալան, կապերդ ինչպես են Հայաստանի հետ։ Հա, նույնը, ես էլ ամեն տարի չէ, բայց ամեն 4 տարի, 5 տարի գալիս էի Հայաստան, հենց մի ամիս մնում էի, ու ես BFT-ը ամեն արեցի 2019 թվականին, եւ կամավորություն էի անում, հենց մի 4 ամիս ու կես արեցի, ու հենց հետո շատ սիրեցի, դրա համար հիմա ստեղ եմ։ Իգորцоվ։ Իգորцоվ, Իգորцоվ։ Սյուրքի հանձնակատարանի, հանձնակատարի հրասենյակում։ Այո։ Անի կոմոդ շատ տարբեր է, թե որտեղ ես կամավորություն անում, ընդեղ Մաշտյան, այդել եկար, տարեսների հետ ես աշխատում եւ նաեւ թերապիա։ Ահա։ Հա։ Ուրեմն սկսեցի Մարաշյան ֆոտոատելիեով։ Մերսի։ Եվ տարեսների խնամքի կենտրոնից կամավորությունը ստենց սկսվեց, իսկ հետո առաջնագծի հոգեբաներ կազմակերպությունից սկսեցի մոտավորապես հունվար ամսից, ես արդեն 6 ամիս է։ Հա, եւ ոնց որ երկու տեղ հոգեբանություն եմ անում, որ մասնագիտություն է, իսկ որ մասնագիտությունս է, իսկ այն մյուս տեղը արդեն ֆոտոն, ինչ որ իմ հոբին է։ Առաջնագծի հետ կապված դժվար չի աշխատել, բավականաչափ կոնտեքստ ունի իրավիճակային, լեզվական բոլոր հնարավորությունները, որովհետև շատ, այսինքն կարող եմ պատկերացնել, օրինակ Rosan One Army-ն կան որպես content grower-ից, փորձառությունը ձեռքերում ես եւ ըստ այդմ մեկնաբանում ես որպես content grower, դու որպես հոգեբան թերապևտ արդեն աշխատում ես մի մշակ բավարար կոնտեքստ ունի եւ միջև այդքան էլ չէ, որովհետև մենք սկզբից աշխատեցինք շատ զինվորների հետ, ինձ ընտանիքների հետ ու այդ բնակավարում ընդհանրապես փորձ չունեի, բայց աշխատում էի հոգեբան Արդյո Սատուրյանի հետ, որը հենց ինքնա հիմնադրել ֆրոնտլայն թերապիստ առաջնագծի հոգեբաններ կազմակերպությունը ու Դաղյայի հետ, որը ֆրանսիացիա հենց ինքը արտ թերապիստ է, այսինքն իրանց շնորհիվ, իրանց օգնությամբ ոնց որ կարացա հեշտությամբ փորձ ձեռք բերել իրավիճակի մեջ։ Որոզա, հա։ Ինչ։ Եկել էիր Հայաստան միջև լինել հետ։ Միջև ինչ։ Միջև գալ հետ եղել էիր Հայաստան։ Հա։ Այո, օքե։ Ես իմ համար շատ հետաքրքրական միշտ Հայաստանից առաջին տպավորությունները ինչպիսին են, որովհետև ես չունեմ առաջին տպավորությունը, ստեղ եմ ծնվել։ Հա, ուզում եի փոքր ուղղակի հարցնել, որ որպես հասուն մարդ եք, որ գալիս Հայաստան, բայց արդեն ոչ թե միայն այցելելու տեսնելու, բայց գալիս ես ինչ-որ մի տարածք, տեղ, երկիր, որի հետ կապ ունես, ինչպես են զգացողությունները մոծե։ Զգացողությունները։ Ինչ է նշանակում feeling, like coming back, being in Armenia for the first time։ Առաջին անգամ ես եկա Հայաստան իմ ընտանիքի հետ 2018 թվականին մի 10 օր ստեղ ենք ու շատ սիրում, I mean շատ սիրում եմ, բայց ես զգում եի, որ ես դեռ չգիտեմ ինչ է նշանակում ապրել Հայաստանում, խոսել հայերեն, օրինակ ես երբեք չէի խոսում հայերեն, չնայած իմ հայրիկը հայ է, նա երբեք չէր խոսում հայերեն մեզ հետ, որովհետև իմ մայրիկը թաթար է, Ուզբեկիստանից է, եւ իմ հայրիկը Բաքվի հայ է, այսպիսով նրանք միասին խոսում են ռուսերեն։ Ես մենք ապրում եք Ամերիկայում։ Այո, այո։ Բայց չգիտեմ, ես ուզում եի
սովորել հայերեն, սովորել մեր մշակույթը, որովհետև ճիշտ ասած ես ոչ մի բան չգիտեի Հայաստանի մասին, ինչ է նշանակում հայ լինել, և շատ կարևոր էր ինձ համար պահել մեր մշակույթը, մեր լեզուն, որովհետև չնայած իմ հայրիկը խոսում է հայերեն, նա չի գրում, չի կարդում, և ես որոշեցի, որ ես ուզում եմ պահել մեր լեզուն։ Շատ տարնակ է նման որոշում կայացնելու, ինչու կարող էր լինել ամերիկացի, չէ, կարող էր նաև մայրական կողմիդ մշակույթը, միգուցե ավելի գիտես, ավելի ունես, մի մշակույթ, որ քեզ չի փոխանցվել այդքան էլ ծնողների կողմից, ենթադրում հիմա ավելի լավ ես հայերեն խոսում, գնում, կարդում, այո։ Այո, ավելի լավ եմ կարդում եմ, բայց դանդաղ կարդում եմ, գրում եմ, խոսում եմ, բայց քիչ դժվար է, որովհետև ես էլ խոսում եմ ռուսերեն, և եթե ինչ-որ բան չեմ հասկանում հայերենով, շատ հեշտ է փոխել, ես շատ ընկերներ ունեմ, որ ամերիկացիներ են, եթե չեմ ուզում խոսել հայերեն, շատ հեշտ է, բայց ուզում եմ խոսել հայերեն, և միշտ փորձում եմ խոսել հայերեն, բայց ես իմ մի կոմպլեքս ունեմ, որ ես չեմ սիրում սխալներ անել ուրիշ լեզուներով, բայց չէ, կարծում եմ, որ ավելի շատ հրաշալի է, լավ է։ Կամավորության դերը ձեր որոշման մեջ, ինչ դեր խաղաց հենց կամավորությունը որոշման մեջ, որ Հայաստանում հայտնվեք, որտեղ նաև գիտեմ իմ փորձառությունից, իմ մոտ պատերվակը, որ ուզում էի Հայաստան տեղափոխվել Լիբանանից, ուսումներ, ու որոշեցի Հայաստանի պետական համալսարանգամ ոչ այդքան ուսման համար, բայց ինչքան ոքի Հայաստանում լինելու համար, այն ժամանակ կամավորության նման հնարավորություններ այդքան էլ չկային, բայց մի փոքր եթե կարող ենք խոսել նաև իմ համար հասկանալու համար կամավորությունը և մշակույթը և մշակույթի պահպանումը և նաև այդ հնարավորությունը համիջանգիա լինել Հայաստանում, խորքային օրեն լինել Հայաստանում, առնչված լինել իրական կառույցների հետ, մշակույթի հետ, լեզվի հետ, բայց նաև չլինի դրված, որ այդ մենք Հայաստան ենք տեղափոխում, կամ տեղափոխվում եք, չգիտեմ։ Ես որ եկա 3 տարի առաջ, ճիշտ ասած եկել էի, որովհետև մագիստրատուրայի մեջ պետք է պրակտիկա անեի, սո եկա այդ առումով, որ անեմ իմ 4 ամիսը, և ատանդ մի հատ ընկերուհի ունեի, որ ասում էր պետք է Perfect Armenian անես, ու շատ լավ պրոգրամա կամավորների համարա, ու կարաս համել քո պրակտիկան անես, ասեցի ինչու չէ չփորձեմ, որտեվ արդեն եղել էի, բայց շատ ընտանեկան վիճակով էր էլի, ու բակային… Վանի գեղաշ խորոված։ Այո, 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 այդի ասում մամաս կսպանի, որտեվ անցանական մետի ասեցի, բայց հա, ավելի շատ տենց էր, ու շատ լավ էր, բայց ես անգամ, որ եկա ու տենց ուրիշ ձևով տեսա Հայաստանը, ու իրոք սիրահարվեցի Հայաստանով, որտև տարբեր ձևով ծույց տվեցին մեր հայրենիքը, ոնցա ինչ կարանք անենք ստեղ, ոնց կարանք օգտակար լինենք, ինչ կարա բերի մեզ Հայաստանը, սո եվ որ եկա տենց ու իմ պրակտիկան արեցի ու էսկուրսյաններին մասնակցեցի հավակներին, լիկը բան սովորեցի ու իմ համար շատ կարևոր էր ու այդի իմ աշկրեց բացվեց ավելի շատ Հայաստանի համդրը։ Հավա, ոյտև իսկապես եք, որ մտացում եմ, հա, առաջնագծում, թերապիա եղաց զինվորների և ընտանիքների հետ, տարեցների հետ, աշխատանք Սպյուրքի հազնակատանի գրասենյակում, զգայուն և նաև ամենախոցելի և ամենաբարձ միջավայրներով, և այդ միջոցով Հայաստան սիրել կամ այդ միջոցով ինչ-որ Հայաստանում լինելուն
իմաստ գտնելը ուղղակի, եթե կարող ենք մի փոքր ավելի այս մասին խոսել, գործընթացը ինչպես է կատարվում այդտեղ, եթե ունեք այդպես փորձառություն, որովհետև վստահ եմ կառավարական կառույցում աշխատել, որպես այդպես ինչպիսի անձնակատարանի հանձնակատարի գրասենյակում կամ իսկապես տարեցների հետ, մի բան հեշտ բան չի բացարձակապես, և այդ միջոցով սիրել Հայաստանի այդ գաղափարը. Ես միշտ եմ սիրել Հայաստանը ու շատ կապված եմ եղել, բայց ճիշտ է, կարող եմ մտածել, որ մի քիչ դժվար է, բայց հակառակ, այսինքն իմ մոտ նենց ստացվեց, որ ավելի շատ սիրեցի իրանց հետ աշխատելով, այսինքն իսկական ոնց որ լոկալ մարդկանց հետ էս աշխատում ու հենց այտենց էս դու իրականում ճանաչում Հայաստանը ոչ թե որպես տուրիստի աչքերով, այլ ուղղակի ապրողի պես, ու չգիտեմ, ես Ալանի պես ոնց որ իսկապես սիրահարվեցի այնտեղի այդ ապրելու ձևերին, չգիտեմ, ուրիշ ձև տեսա Հայաստանին ու ավելի շատ սիրեցի, քան առաջ էի սիրում, չնայած որ առաջ էի շատ-շատ սիրում, ու հենց այդ կամավորության շրջանում դու արդեն ոնց որ քեզ համարես որպես ապրող, ու այդ արդեն ամեն ինչ փոխում ա, որտեղ դու զգում ես, որ դու օգտակար ես քո երկրին, բայց փոխադարձ դու այնքան դրական բաներ ես ստանում, կլինի փորձը, թե այդ էներգիան, որ այդ փոխադարձ աշխատանքը նենց անում, որ դու արդեն ստեղ, չգիտեմ, շատ լավ ես զգում, այդ կամավորությունը շատ լավ ձև ա գալու Հայաստան, որ սկսես հետո կամաց-կամաց արդեն ապրես ու աշխատես։ Ու նույն է Իգոր ծրագիրով, իրոք, որ տենց սփյուռքի երեխեքին կարողանում են բերեն Հայաստանում և աշխատացնեն տենց կառավարությունի մեջ, իմ օրինակ իմ սփյուռքի գրասենյակում շատ լավ ա, որովհետև իրոք խառնուրդ ա տեղացիները և սփյուռքները, և իրար հետ շատ լավ ենք աշխատում, ու այդ խառնուրդը իմ համար ինձ շատ ա դուր գալիս։ Իսկապես։ Հա, իրոք շատ ա դուր գալիս, որովհետև փոքր ընտանիք ենք ստեղծում, և ու աշխատանքի ընթացքում ավելի հեշտ ա զրուցել, խոսալ տարբեր թեմաների մասին և առաջ գնալ։ Որտեղ կարող եմ պատկերացնել, որ նաև դժվարությունները շատ մեծ կլինեն, երբ որ աշխատանքային որոշ ձևի ես վարժված, կոմունիկացիայի որոշ ձևի ես վարժված, և լեզվի մասին չի խոսքը, ուղղակի այդ ամբողջ մշակույթը տարբեր է, և հայտնվում ես մի տեղ, որ միգուցե ոչ ուան Արմենիայում, բայց հայտնվում եք մի տեղ, որ գերակշիրը լրիվ ուրիշ մշակույթ, միգուցե ձեր իմացած ձևերը չեն աշխատում, այստեղ նաև հատկապես Իգորի մասին կարող եմ հարցնել, նաև Անի ջան, քեզ, որ որն է միսին փոփոխում կամ որն ազդեցություն ունեն միսի վրա, որ ձևը միսի վրա կամ ինչպես եք միջինին գալիս։ Դե ոնց որ ասեցիք, պետք է միշտ միջին գտնել, չէ, որ մեր սովորածը, մեր էքսպերիենսը կարողանանք իրանց էքսպերիենսն հետ տենց միքսանենք և առաջ գնալ։ Հա, ճիշտ է, Հայաստանում տարբեր ձևով են աշխատում, կանստե Ֆրանսիայում կամ կանստե ուրիշ երկրներից, բայց պետք է միշտ ադապտացվել և կարողանալ տենց, հա, պրոստե մի հատ միտ գտնել, որ կարողանաք խոսակ և առաջ գնալ։ Ու հենց կամավորությունը, որ սկսում ես, ավելի հեշտ է, քան թե օրինակ տեղափոխվես գաս Հայաստան ապրես ու միանգամից աշխատես, այտենց ինձ թվում է կարա շատ դժվար լինի, եթե դու ծնվել մեծացել ես մի տեղ, որ լրիվ ուրիշ ձև են աշխատել, դրա համար կամավորությունով ես ոնց որ կամաց-կամաց համ արդեն տարբեր կոնտակտներ ես ունենում, համ էլ սովորում ես արդեն մշակույթին, իրանց աշխատելու ձևին։ Ռոզա, դու կամավորության տարին հետ վերջացել են, և հիմա ուղղակի ապրում և աշխատում ես Հայաստանում, ճիշտ եմ հասկանում։ Հա, բայց ես եկա Հայաստան ոչ birthright Armenia-ի հետ, դեպի հայկի հետ, ես սկսել եմ աշխատել որպես ուսուցիչ, կա մի ծրագիր Ամերիկայում անունը Fulbright, ես ուսուցիչ էի, ես սովորեցնում էի անգլերեն Բրուսովի համալսարանում, ու մի ամիս հետո ես որոշեցի, օքեյ, ուզում եմ անել և դեպի հայք և Fulbright, եթե կարող եմ,
Եվ հետո COVID-ի ժամանակ սկսեց, հետո պատերազմի ժամանակ սկսեց ու ես չգիտեմ, ես չեմ վերադարձնել Ամերիկա, ես որոշել եմ, որ ուզում եմ շարունակել այստեղ Հայաստանում։ Հետաքրքիրը, որովհետև սկզբում, երբ եկա Հայաստան, ես չէի մտածում երկրի մասին, բայց երբ պատերազմը սկսեց, ես միշտ զգում էի, որ ոնց ասեմ, helpless, որ ոչ մի բան չեմ կարող անել։ Անզոր։ Հա, որ ես անզոր եմ, ես ոչ մի բան չեմ կարող անել, ես ուզում եմ օգնել, բայց չգիտեմ ոնց օգնեմ։ Ինչպես եւ բոլորը։ Հա, հա, բայց ու հետո որոշեցի մնալ, որովհետև ես հասկացա, որ մենք պետք է օգնենք մեր տնտեսությունը, տնտեսությունին։ Ու դրա համար ես աշխատում եմ այստեղ Ուանարմինիայի համար, որովհետև ես զգում եմ, որ անում եմ ինչ-որ բան, որ կարող է օգնել Հայաստանը։ Մնալու գաղափարներ, մտքեր։ Yeah, շատ մտքեր կան, շատ գաղափարներ կան, ուզում եմ մնամ, շատ եմ ուզում, շատ եմ սիրում ստեղ, ու տեսնվում եմ ինձի ստեղ, բայց հլը չեմ որոշել ինչ եմ անելու, ճիշտ ասած, իմ կոնտրակտը մինչև դեկտեմբերը, հլը որ մտածում եմ, դե չմնալը, եթե չմնամ, պատճառը ավելի շատ մի քիչ բան է կլինի։ Դուրսնական։ Հա։ Ուսումը։ Սալարին։ Աշխատավարձը։ Աշխատավարձը։ Բայց ես իրոք ստեղ միշտ ուրախ եմ, իրոք ուրախ եմ ու լավ եմ զգում ինձ, որ այս վերջերս Ֆրանսիայում այդ COVID-ի առումով և մի քիչ տարբերել էլի, այդքան ինձի Ֆրանսիան ոնց որ հլևոր չի ձգում, այդքան հիմա ավելի շատ Հայաստանն է ձգում, տեսնենք ոնց է լինելու, բայց հուսով եմ, որ կմնամ և երկար տարիներով կմնամ։ Մի քիչ ավելի շուտ հարցած հարցից ուրիշ տարբերակին վերադառնամ։ Չգիտեմ, երևի Ռոզայի ասածներից մեկն էր, որ տենց միտքումս կախվեց, այն որ տենց իմ օտ տենց զբաղությունը դու եկար քո համար, բայց մնացիր երկրի համար, եթե ճիշտ եմ մեկնաբանում։ Հա, հա, ճիշտ եմ։ Հենց այդ նման փորձարություն և հենց երկրի համար մնալու կամ նոր բացահայտումը ձեր մեջ կամ առհասարակ Հայաստանի մասին որն էր, որտեղ որ գալով իմ առաջին հարցերից մեկին, որ ինչպես է Հայաստան առաջին անգամ տեսնել, այդ ճանաչողական գործընթացը ինչպիսին է, Հայաստանի մասին նոր բացահայտումներ։ Կան, որովհետև նույն ձևի չես տեսնում դու Հայաստանը, որ գալիս ես, ոնց ասեմ, այսինքն դու առաջ որ եկել ես, ինձ օրինակ միշտ ասում էին, դու միշտ տուրիստի պես ես գնացել, որ գնաս ապրելու պես, չես մնա, ուրիշ կլինի, ու իրականում ուրիշ է, բայց շատ լավ է օրինակ, ինձի շատ դուր եկավ, ու իմ բարգայում օրինակ իմ ծնողները ինձ միշտ ասել են, այսինքն մեր տան մեջ միշտ խոսացվել է, որ մեկա վերջում ենք բոլորս Հայաստան ենք վերադառնալու, իսկ ստեղ այս պահին իմ համար ավելի պատճառ եղավ պատերազմը, որ ես գիտեի, որ մեկա պիտի գնամ Հայաստան, բայց չգիտեի երբ։ Կարող է 10 տարուց լինել։ Կարող է, հա, որ պատերազմը սկսվեց, արդեն ոնց որ հաստատ էր, որոշումս կայացրեցի, ուսումս էլ ոնց որ դադար տվեցի մի տարով ու որոշեցի, որ չէ, հիմա պիտի գնամ, այսինքն եկա երկրի համար, բայց իրականում դա իմ համար էր, որովհետև ես ինձ այնտեղ արդեն լավ չէի զգում, երևի բոլորն էլ ցավը դրսում ուրիշ ձևա ու էլի շատ ցավալիա, որտեղ դու դրսում ես ու ոչ մի բան չես կարում անես, ոչ արդեն քունը տատանում, ընտանիքում ոչ մեկ էլ իրար հետ չեր խոսում, այդ շատ վատ ծաներ պահեր ու փրկումը դրա, մենակ գալ Հայաստանն էր, դրա համար համ իմ համար եմ եկել, համ երևի երկրի։ Հա, ես համաձայն եմ քո հետ, օրինակ ուրախ եմ, որ Սպուրկի գրասենյակում եմ աշխատում հիմա, որովհետև իմ համար ոնց որ իմ համար կարևոր գործ եմ անում և ուրախ եմ, որ այս գործ եմ անում, որ փորձեմ օրինակ ուրիշ Սպուրկի Հայաստանի Սպուրկներ բերեմ Հայաստան, որ կան ստեղ և
իրոք նորմալ էքսպերիենս ունենան եւ էտի ամեն ինչ էտի սկսեց հա ավելի շատ պատերազմից հետո եւ մեծ ուրախ եմ այդ գործեմանում եւ այդ գործեմանում որ ավելի շատ իմ համար բանա լինում էլի ոնց ասեմ Քեզ օգտակար է զգում։ Այո, մերսի Անի ջան։ Ավելի շատ օգտակար եմ զգում։ Գիտեմ այս հարցին երևի չեք կարող պատասխանել, բայց կարծում եք, որ հետ պատերազմյան եւ նախապատերազմյան փորձառությունները հիմնականում կամավորների տարբեր էին շատ։ Պատերազմի գործոն է հենց մի փոքր ավելի համբերատարության նվիրվածության կամ թեկուզ եւ հայրենասիրության կամ ինչ-որ վրա ազդեցություն ունեցավ, կարող է ինչ-որ մի բան որ միգուցե չկարողանայիք հանդուրժել կամ ավելի ծանր տանեիք առաջ մի փոքր ավելի հանդուրժ։ Չգիտեմ։ Հա երևի ինձ թվում է, այսինքն շատ մարդկանց մոտ էդի շատ մեծ բան փոխեց, ավելի հանդուրժող ես, թեկուզ միշտ որ ասում են, չէ՞, մարդիկ գրեհիկ են, վատ են խոսում կամ այն, հիմա օրինակ կյանքում չեմ նարվայնան այլ դրանից, որտեվ դու չգիտես այդ մարդը ինչ է ապրել, այս պահին ընդհանուր ժողովուրդը պատերազմ ապրեց, արդեն ոչ մի բան չես մեղադրում։ Իսկ թվում է, լիքը բան փոխեց, ավելի մեղմ ենք երևի։ Ինչ են ձեր մտահոգությունները Հայաստանի հետ կապված, որովհետև լիարժեք լինելու, նաև պայման չի ստեղ ապրելով, հա, լիարժեք Հայաստանի նոր Հայաստանով, նա ոչ անպայմանորեն Հայաստանում ապրելու համար մտահոգությունները նաև շատ կարևոր են։ Որոշ ժամանակ անց արդեն բավականին փորձառություն անց, մտահոգությունները որոնք են ձեր։ Իմ համար մտահոգվում եմ, որ միշտ պատերազմ նորից սկսի եւ այդտենց շաունակի երկար ու չգիտեմ, այդքան վատ է ես գում 2020 թվին, որ պատերազմը սկսեց, որ ու անդատ իմ մետքիս մեջ էդի է, որ կարող է նորից սկսի, կարող է էդի լինի և ոնց կլինի ես անգամ ավելի վատ, ավելի լավ, ու միշտ լակ անդատ հարցանշաններ են իմ մոտ, ոնց ալինելու, ինչ ալինելու, արդյոք ամեն ինչ նորմալ լինելու է, թե չէ, ու yeah, շատ բան այմ համար։ Պատերազմից անթին, բայց որովհետև մի պատերազմական երկիր լինելուց բացի նաև երկիր ենք, նաև քաղաքակրթություն ենք, նաև մշակույթ ենք, նաև լեզու ենք, նաև դեմոկրատիա ենք, այնտեղ շատ բան կա մտածելու եւ կառուցելու կամ պատերազմից անթին, որովհետև չեմ ուզում պատերազմի ես բանի տեսադաշտիում միշտ միայն լինի պատերազմով պայմանավորված։ Ես միջև գալս ավելի մտահոգված էի, քան որ եկա, որտեղ որ եկա, հենց արդեն Birthright-ով, AVC-ով ինձ մարդկանց ճանաչեցի, որ իրանք որոշել են, որ վերջնականապես գալիս են Հայաստան ապրելու, որ հասկացա, որ չէ, դրսից շատ-շատ են գալիս, այդ ջահել սերունդը, որը դրսում սովորած է, բայց գալիս է այդտեղ աշխատի։ Այսինքն ինձ թվում է ամեն ինչ դեպի լավը կգնա, ու թեկուզ մենակ այդ կամավորների հետ չէ, ընդհանուր առմամբ Հայաստանում ինձ թվում է իմ տեսածով շատ բան առաջա գնացել։ Դրա համար հիմա կարամ ասեմ ավելի քիչ եմ մտահոգված, քան որ հենց Ֆրանսիայում էի ապրում։ Դժվար ինձ համար ասել, որովհետև կապրենք կտեսնենք։ Կապրենք, չգիտեմ, պատերազմից հետո ես հասկացա, որ պետք է օգնենք մեր տնտեսությունը։ Ու դեռ sense մտածում եմ, բայց մեր ունենք մեր խնդիրներ, տեսնում եմ ամեն օր, բայց ինձ համար քիչ դժվար ասել, որովհետև ստեղ Հայաստանում ես զգում եմ, որ ես ամերիկացի եմ, երբ ես ամերիկայում եմ, ես զգում եմ, որ ես հայ եմ, ու չգիտեմ, ոնց ասել, like imposter syndrome almost, ներխուժողի չէ, ոչ անպայման, բայց այո, հասկանում եմ։ Հա, որ երբեմն ես զգում եմ, որ ես չեմ կարող ճիշտ լավ ասել, ինչ պետք է անենք, որովհետև ես expert չեմ, ես մասնագետ չեմ, բայց ես չեմ ծնվել այստեղ Հայաստանում, ես Հայաստանցի չեմ, բայց
Ну, նաև կարծում եմ, որ օգտակար է ունենալ ուրիշ, ոնց ասել, perspectives. Տեսանկյուններ տարբեր տեղերի, տարբեր տեսանկյուններ, եթե չգիտեմ, Ռոզայի ասացի վրա ավելացնելը, որ միշտ ես Հայաստանում սփյուռքահայ ես, սփյուռքում հայաստանցի, որովհետև մամաս իստեղից էր եւ շատ երկար ժամանակ է, չնայած Հայաստանը արևելայերեն խոսելով, մտածելով, որ ստեղ դե տատիկս, պապիկս Մալացիայում են ապրում, այսինքն իհարկե ես եմ Մալացիայում ապրում։ Իհարկե ես դերից եմ անձնական, բայց շատ երկար ժամանակ իսկապես ինձ անտա տենց զգացնել էին տալիս կամ զգում էի ես Երևան, որ սփյուռքահայ մեծ փոխվում եմ, միանշանակ։ Ես արդեն 5 տարի է լրիվ no longer an imposter։ Այդ անցումային կարգավիճակը իրականության մեջ իմ փորձառությամբ ասեմ, ուղղակի անցումային կարգավիճակ է, մինչև որ դու ինքդ քեզ ես գտնում, մինչև որ բավարար տարապում ես երկրի հետ, բավարար բան անում ես կամ կարծում ես բավարար փորձել ես ու այդ միշտ դրսից լինելու պիտակը պայման չի, որ հետապնդիք ես, ուղղակի տեղդ գտնելու հարց է եւ միանշանակ այսօր դիտե տարնակ էլ ձեր հետ խոսել մի փոքր, որովհետեւ այսօրվա իմ միջավայրը իմ ընկերները եմ մարդիկ, որոնց հետ ես արդեն տարիքս եմ առնում Հայաստանում, մեծանում եմ, ձեր նման որոշ տարիներ առաջ ուղղակի հայտնվել էին եւ կամավորություն էին անում Հայաստանում կամ տարբեր ծրագրերով եւ ոմանք մնացին եւ այսօր իմ ամիջական ընկերներն են եւ հասարակությունը նաեւ, այնպես որ միգուցե մի օր միասին շփվենք նորից, բայց արդեն միշտ անման։ Ես հիմա ավելի հայ եմ զգում, որովհետեւ 3 ամիս առաջ ես ստացա իմ հայկական քաղաքացիությունը։ Չի օգնում շատ։ Շատ սարսափելի կարևոր է իսկապես ինչ որ ձևով վերահաստատելու հա քո գոյությունը այստեղ եւ քո իրավունքները, բայց եթե նաեւ պիտի լիարժեք չզգաս, դա անձնագիր իրականության մեջ շատ բան չի փոխում, բայց հա։ Բայց մերսի։ Այս կարևոր է, որ ես զգում եմ, ես շատ ուրախ եմ զգում Հայաստանում, ես շատ եմ սիրում ապրել այստեղ, որովհետեւ չգիտեմ, ապահովը ինձ ես զգում եմ, որ ապահովը, ավելի ապահովը, թե կամ Նյու Յորքում, օրինակ, ես ապրել եմ 4 տարի ապրել եմ Նյու Յորքում եւ շատ like միշտ ես միշտ զգում եմ, որ ես շատ եմ սովորում, շատ եմ սովորում, միշտ եմ, հա, ոչ միայն լեզուներ, բայց կան շատ հետաքրքիր մարդիկ այստեղ Հայաստանում ու միշտ փոխվում են, միշտ ավելի։ Այո, որովհետև Նյու Յորքում մենք ունենք շատ մարդիկ, բայց մենք չենք խոսում իրար հետ։ Դու զգում ես, որ դու չես կարող մոտենալ մի մարդու եւ ասել, չգիտեմ, ասել բարև, ինչպես եք, բայց այստեղ ես միշտ հանդիպում եմ, ոնց ասել, ճանաչում եմ ուրիշ մարդկանց հետ, շատ հետաքրքիր մարդկանց հետ, ու ոչ միայն, որովհետև մենք ունենք շատ սպյուրկեր, բայց չգիտեմ, tourists, ով է։ Մարդկային կապը շատ ուժ է, հա։ Հա։ Համեմ։ Նետ ընդհանուր մի բան կա, մեկա, օրինակ Ֆրանսիայում մարդիկ, երբի Փարիզում ա, շատ էտենց, այդ սառն են էլի, այսինքն կապ շատ չկա, բայց ստեղ, չգիտեմ, երևի ընդհանուր մի բան կա բոլորիս մեջ, այդ հայության մեջ, որ ուրիշ է, ոնց որ ամեն օր սովոր ես, ու ոչ թե դպրոցական բաների մասին, այլ կյանքի բաներ, հա։ Համաձայն եմ քո հետ, լրիվ, դա հաստատ շատ ենք դեվլոպ լինում ստեղ, օրինակ ես ազնային աճը որպես այդպեսին եւ ազնային աճը ինչ մարդկային առումով, տենց է ճիշտ եմ հասկանում, մարդկային առումով եւ հա հարաբերություն, բայց ոս իմ համար էլ էլի եւ հա ոնց որ ասեց լիքը մարդ ես ճանաչում ստեղ կամ իր հետ շփվում ես, օրինակ հիմա ստեղ ինքը ամերիկայից ֆրանսայից ենք, բայց նակ ու տենց անտակ ու կապը պահում է, էլի, ու այդ բեֆրայդ կամ իգոր ծրագիրները դա շատ կարևոր են, որովհետև տենց աշխարհի մեջ բոլոր մարդիկ ես ճանաչում եւ հետաքրքիր մարդիկ, այնպես չի, որ սեթից մարդիկ են ու կապ մեծամասնության համար կապը պահում է,
ու դա շատ իմ համար շատ կարևոր է ու շատ եմ սիրում դա։ Իմ առաջին գործը Հայաստանում դեռևս համասարան չի ավարտել, երկիրը մշակույթ կազմակերպություն գրասենյակում օգնական էի աշխատում այն ժամանակ ու իրակ լինելով Բերութից չնայած եւ արդեն Հայաստանում ապրելով երկար ժամանակ երբեք երևի ֆրանսահայ եւ ամենատպավորված LA-ի հայերին չէի տեսել։ Եվ առաջին շփումս 2004 թվականին մշակութային այդ փորձառության առումով նաև գրիչը սկսեցի։ Նաև նման կազմակերպության միջոցով էր, որովհետև երբոր երբեմն չես հասկանում, հիմա ավելի հեշտ է միանշանակ դա անելը, բայց այն ժամանակ դեռևս հստակ չէր, չէ՞, հայերի տեսակները մի փոքր, իսկապես պարսկահայ, LA-ի հայ եւ ամերիկահայ մի փոքր, ավելի կոնկրետ ֆրանսահայ։ Ես Հայաստանում եմ ծանոթացել եւ ոչ թե Լիբանանում, սա այդ ամբողջ խառնարանը մի փոքր նաեւ էստեղ է, հենց որ մեր հաղորդումները միշտ վերջանում են այնպես, որ չեն վերջանում, որովհետեւ նման թեմաներ չեն կարող ամփոփել։ Դրա համար շատ միշտ ասեմ, չանակեն խոսել։